Իմ մեջքի հետևում մոնումենտի հայտնի տարածքն է։ 2000-ականներին այն խոտածածկ էր։ Տարիների ընթացքում հանրային գոտուց վերածվեց բարձրաստիճան պաշտոնյաների շիքեղ առանձնատների թաղամասի։ Մի քիչ ներքև, օրինակ, նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանի ընտանիքին պատկանող առանձնատունն է։ Աբրամյանների հարևաններն են նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը, Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, տրանսպորտի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանը, նախկին դատաղած Աղվան Հովսեփյանը, այս շարքը բավականին մեծ է, մամուլում այս անուններին մեկ անգամ չէ, որ հանդիպել եք։ Ապօրինի առանց շինթույլտվության կառուցված առանձնատների մի մաս օրինականացվել է տարիների ընթացքում։ Մեծ թիվ են կազմում կառույցները, որոնք մինչև օրս էլ օրինականացված չեն։ Շիքեղ առանձնատների սեփականատերերը այս ընթացքում դիմել են քաղաքապետարան, պահանջելով օրինականացնել շինությունը։ Նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանի որդին, նախկին պատգամավոր Արգամ Աբրահամյանը, օրինակ, քաղաքապետարանից մերժում ստանալուց հետո դիմել է դատարան։ Պատասխանող կողմը Երևանի քաղաքապետարանն է։ Քաղաքապետի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը ասում է. Նախկին բարձրաստիճան պաշտոնյաները ոչ միայն զավթել են համայնքային հողը, այլ տարիներ շարունակ չորինականացնելով շինությունը հնարավորություն են ստացել խուսափել գույքահարկ և պետական այլ տուրքեր վճարելուց։ 2006 թվականից սկսած գործում է, մինչև օրս էլ գործում է կառավարության 912N որոշումը, որը համայնքին, մասնավորապես Երևան համայնքին պարտավորեցնում է օրինականացնել ինքնակամ կառույցները։ Տարիներ շարունակ բարձրաստիճան պաշտոնյաներ հանդիսացող մարդիկ, որոնք նաև շատ մեծ եկամուտների, նույնիսկ թղթերով, այսպես ասած, եկամուտների տեր են եղել, ինքնակամ կառույցներ են արել, ինքնակամ դղյակներ են կառուցել։ Քաղաքապետարանը ըստ էության չունի այն գործիքակազմը, որով հնարավոր կլինել պայքարել, ու պարզ ասած, այսինքն քանդել, օրինակ, ինքնակամ շինությունները։ Չունի կամ գրեթե չունի։ Խնդիրը քաղաքապետը բարձրացրել է նաև վարչապետի մոտ։ Այսօր կառավարության նիստի ժամանակ Փաշինյանը հայտարարեց անհրաժեշտության դեպքում կիրառել անցումային արդարադատության գործիքակազմն ու անցնել առաջ։ Առանց մանրամասնելու, արդյոք դա ենթադրում է, որ թանկարժեք շինությունները կքանդվեն։ Այդ նույն բարձրաստիճան պաշտոնյաները ինչ են արել, ջանք են գործադրել, որպեսզի ընդունեն օրենսդրություն ապօրինի շինարարությունների օրինականացման համար, որ ապօրինի կառուցեն, վերջացնեն, և այսօր օրինակ Երևանի քաղաքապետանը այլ տարբերակ չունենա, քան այդ շինությունները օրինականացնել։ Դեռ 2019 թվականի դեկտեմբերի 12-ին վարչապետի որոշմամբ ստեղծվել է աշխատանքային խումբ, որի նպատակն է վերանայել ինքնակամ կառույցների հետ կապված օրենսդրական կարգավորումները։ Խումբը գլխավորում է արտադատության փոխնախարար Ռաֆիկ Գրիգորյանը։ Դա ուղղակի կներեք բանա, երբեմն ուղղակի սենց առհամարանքա հանրության հանրային կարծիքի և ընդհանրապես Հայաստանում տեղի ունեցած պրոցեսների նկատմամբ։ Երևանի ամենակարևոր զբոսայքին մեջ-մեջ են արել, տներ են կառուցել, այդ կառուցներն արել են ապօրինի, հիմա էլ ասում են օրինականացնեք, թե չէ դատի կտանք։ Ինչ են կանում, պարոն Բատասյան։ Եթե ապօրինի շինարարությունը իրականացնում, այդ անձը հետո չի կարող վկայակոչել իր լեգիտիմ ակնկալիքը, որ օրինականացման փոփոխությունից հետո ինքը դրանից պետք է ակնկալիքներ ունենա։ Մենք խորությամբ կուսումնասիրենք խնդիրը, այսինքն այնքանով, ինչքանով որ դուք ներկայացեցիք, առաջի տպավորությունը այն է, որ լուծում կա, մենք մանրամասն կգնանք Երևանի քաղաքապետի հետ քննարկեք անպայման։ Ողջ օրվա ընթացքում մեզ չհաջողվեց կապ հաստատել վարչական դատարան դիմաց Արգամ Աբրահամյանի և նրա ներկայացուցիչ Իրինա Դանելյանի հետ։ Ավելի վաղ մամուլը գրել էր, որ Հովիկ Աբրամյանի ընտանիքը ազատության պողոտայի այս թաղամասում ունի երկու առանձնատուն, որոնցից մեկը Հովիկ Աբրամյանի կնոջ Ջուլիետա Աբրահամյանի անունով է, իսկ մյուսը որդու նախկին պատգամավոր Արգամ Աբրահամյանի։ Այս առանձնատան կադաստրային արժեքը 310 միլիոն դրամից ավելի է։